Սա իմանալուց հետո դու կարևս երբեք դեն չեք նետի ընկույզի միջնապատերը։ Ընկույզի միջնապատերը առաջին հերթին հրաշալի միջոց են օրգանիզմում յոդի պակասի դեմ։ Ինչպես ցույց են տվել հետազոտությունները, յոդի պակասն օրգանիզմում ունակ է բազմաթիվ հիվանդությունների առաջացման պատճառ դառնալ, այդ թվում վահանաձև կեղձի աշխատանքի խանգարման, շագանակագեղձի պրոբլեմների, միոմայի ու ադենոմայի։ Յոդի պակասի պատճառով օրգանիզմում կարելի է ընդհանուր թուլություն նկատել, մատների դող, գրգռվածություն, հիշողության կորուստ, արյան բարձր ճնշում եւ այլն։ Յոդի պակասը տարածված երևույթ է հատկապես մեծահասակների, հղիների ու այն կերակրող կանանց մոտ, ովքեր երկար ժամանակ անց ընկացնում համակարգչի էկրանի առաջ։ Յոդի պակասի ախտորոշումն անել այդքան էլ բարդ բան չէ։ Բավական է քնելուց առաջ յոդով թաթախած բամբակի ձողիկով մի քանի գիծ անել ուսին։ Եթե առավոտյան դրա հետքն արդեն չտեսնես, ապա խնդիրն ակնհայտ է։ Այս դեպքում խնդիրը կլուծեն ընկույզի միջնապատերը։ Դրա համար անհրաժեշտ է կես բաժակ ընկույզի միջնապատը լցնել էմալապատ տարայի մեջ, այնուհետև ավելացնել երկու բաժակ սառը ջուր ու դնել կրակի վրա, հասցնելով եռման աստիճանի։ Կրակն անջատելուց հետո թողնել, որ այն 10 րոպե հանգստանա։ Սառած լուծույթը, որի գույնը թունդ եռացրած թե է հիշեցնում, անհրաժեշտ է սառեցնել ու օրը 3 անգամ ուտելուց առաջ մեկական կումերով խմել։ Թուրն անհրաժեշտ է ընդունել 1-4 շաբաթ, մինչև որ մաշկի վրա արված յոդը դադարի արագ ներծծվել մաշկի մեջ։ Արդյունքում լավանում է ինքնազգացողությունը, օրգանիզմի նյութափոխանակությունը, ինչպես նաև հոգեկան հավասարակշռությունը։ Այն նաև կօգնի ազատվել շաղակապենաբորբից։ Դրա համար անհրաժեշտ է ընկույզի միջնապատերը մանրացնել սրճաղացի օգնությամբ։ Ստացված կես բաժակ փոշու վրա անհրաժեշտ է ավելացնել 1.5 լիտր սառը ջուր և հասցնել եռման աստիճանի, մոտ 20 րոպե դնելով կրակի վրա, այնուհետև թանզիֆի մի քանի շերտով քամել։ Արդյունքում մոտ կես բաժակ մուգ շագանակագույն հեղուկ կմնա, որի մեջ այնուհետև անհրաժեշտ է բամբակ դատախել ու մի քանի րոպե այն դնել կոպերի վրա։ Ժողովրդական բժշկության մեջ այն օգտագործվում է նաև ադենոմայի, պրոստատիտի, ձվարանների կիստայի համար։ Դրա համար անհրաժեշտ է 2 ճաշի գթալ ընկույզի միջնապատն ավելացնել 1.5 բաժակ եռացրած ջրին և թողնել եռա ցածր կրակի վրա 20 րոպե, 1 ժամ թողնել, որ սառչի, այնուհետև խմել օրվա ընթացքում 3 անգամով։ Վահանաձև գեղձի, ստամոքսաղիքային խանգարման, հոդացավերի ու հիպերտոնիայի դեպքում խորհուրդ է տրվում 0.5 լիտրանոց մուգ շշի 1/3-ը լցնել ընկույզի միջնապատերով, այնուհետև վրան ավելացնել ջուր և թողնել, որպեսի այն թրմվի 2-3 շաբաթ։ Դրանից հետո քամել և ուտելուց առաջ ընդունել 1 ճաշի գթալ թուրմ։ Այն օգտագործվում է նաև շաքարախտի դեպքում։ Դրա համար անհրաժեշտ է 2 ճաշի գթալ ընկույզի միջնապատ, որի վրա պետք է այնքան ջուր ավելացնել, որ այն ամբողջովին ծածկի դրանք։ 1 շաբաթ թողնել, օրական ընդունել թուրմի 5-6 կաթիլ, այն խառնելով 2 ճաշի գթալ ջրի հետ, թուրն օգտագործել 3 շաբաթից մինչև 3 ամիս, կախված արյան մեջ շաքարի քանակի փոփոխությունից։ Տեքստային տարբերակը կարող եք կարդալ հոլովակի ներքևի հատվածում հղումով անցնելով, ավելի ուշադիր և մանրամասն բնականաբար կարող եք կարդալ և գրի առնել։ Առողջ եղեք։